առաջ դումոս ստացավ տեխնոլոգիաների կենտրոնում սկսած դասընթացը, ինովացիոն ոլորտում դասընթաց, որը վարել Ժուզեփ Վարդասը, դասընթացի ժամանակ մենք ունենք մտքեր, որոնք ընթացքում պետք է իրագործենք տարբեր տեխնոլոգիաների շնորհիվ. Մեր ուղի մտքերը երկուս էին. Մտքերից մեկն էր շարժվող պլատֆորմա և երկրորդը ինտերնետից Պենտագոնը. Մենք օգտագործեցինք շարժիչներ և մենք ապագայի պլաններում պլանավորում ենք կապել Պենտագոնը պլատֆորմի հետ, այսինքն Պենտագոնի միջից կկառավարվի պլատֆորմը։ Իհարկե ընթացքում մենք բազում խնդիրների առջև կանգնեցինք, օրինակ մեր խնդիրներից մեկն այն էր, որ պետք է շարժիչները հավասարաչափ շարժում կատարեին։ Երկրորդ խնդիրը NXT ուղեղների մեջ հաղորդակցության խնդիրներ, և երրորդ ամենակարևոր խնդիրներից մեկը մենք պետք է կարողանայինք ստեղծել մի ծրագիր, որը արագ կարողանում էր տարբերել գույները։ Ինչպես ասացի, մենք ունենք ապագայի պլաններ, և պլաններից մեկն այն է, որ Պենտագոնից կառավարվի պլատֆորմը, և մենք նաև ցանկանում ենք այնպես անել, որ պլատֆորմը կարողանա ալիքներ ստեղծել, ու մենք ստեղծում ենք ծրագիր, որպեսզի կարողանա ճանաչել գույները, ու Պենտագոնի գույնը կախված կլինի նրա մեջ գտնվող անձի հագուստի գույնից։ Ամբողջ ընթացքում մենք պատրաստելու համար օգտագործեցինք տարբեր դետալներ, օրինակ մենք օգտագործեցինք 23 LEGO շարժիչներ, 8 NXT ուղեղներ, NXT ուղեղը սարք է, որը ծրագրավորվում է ու կարողանում է կառավարել լուսային սենսորները ու շարժիչները, ու 13 լուսային սենսոր։ Իսկ Պենտագոնը պատրաստելու համար մենք օգտագործեցինք միկրո համակարգիչներ, խողովակներ, LED լույսեր և վեբ տեսախցիկ։ Մենք օգտագործենք նաև այլ փոքր մասեր, որոնք նշված չեն։ Մեր workshop-ը բարեցին Ժուզեփ Վարգասը, Բիայնա Պողոսյանը, Սուսաննա Գալստյանը, Զարա Գալստյանը, Սերգեյ Իսախանյանը և Հայկ Ոսկանյանը։ Եվ կարող եք ես մեր անդամներին։ Իսկ հիմա